Մայիսի 25-ին Երևանի Նոր Նորք վարչական շրջանում հերթական խանութի թալանման դեպքն է տեղի ունեցել։ Գայի պողոտա 16/20 հասցեում գործող Small House Armenia խանութը թալանել են։ Նշված խանութը և դրան հարակից մի քանի խանութներ բազմաթիվ անգամ թալանել են ու շատ դեպքերում տուժողները, չվստահելով համայնքային ոստիկանությանը, ավելորդ քաշքշուկներից խուսափելու համար չեն էլ դիմել ոստիկանություն ու երեկ նշել են. «Դիմենք չդիմենք, անկապ տանելու են, բերեն ու գողին կամ գողերին չեն էլ բռնելու։ Հիմա էլ հույս չունենք, թե այս դեպքը կբացահայտվի։ Մինչդեռ գողությունը արձանագրելու պահը նկարահանած տեսախցիկների կադրերն էլ ենք տրամադրում, բայց ոչ մի օգուտ։ Արդեն մտածում ենք, որ տեղի ոստիկանները մատների արանքով են նայում նման հանցագործությունների բացահայտմանը, կամ էլ օդից կախված տեղեկություններով ոստիկանները դրանց հետ լավ էլ կապի մեջ են։ Ով է տեսել գլխավոր փողոցում խանութ թալանեն ու գիշերը ոչ մի ոստիկան չշրջի։ Եթե ոստիկանները գոնե ժամը մեկ շրջեն այդ փողոցներով, գողերը կիմանան, որ հակաօրինական գործողություններ անելիս կընկնեն ոստիկանների թակարդը։ Հիմա թասիբի հարց է, որ գոնե բռնեն գողերին ու հայտնաբերեն գողոնը»։ Ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանի տեղեկություններով՝ խանութին հերթական անգամ պատճառվել է մոտ 1 200 000 դրամի վնաս։